3 ամիս Լաչինի միջանցքի ադրբեջանի կողմից փակ լինելու պայմաններում մենք իրադրության նոր սրում ունենք Լեռնային Ղարաբաղում։ Նախորդ կիրակի օրը ադրբեջանի զինված ուժերի մի ստորաբաժանում դարանակալել եւ հարձակվել է Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտից ՈՒԱԶ Մագնիշի մարդատար ավտոմեքենայով ծառայողական նպատակներով Լեռնային Ղարաբաղի հին շեն եւ մեծ շեն գյուղեր ուղևորվող ոստիկանների վրա։ Ոստիկաններից 3-ը զոհվել են, 1-ը վիրավորվել։ Ցավակցություն հայտնելով զոհված ոստիկանների հարազատներին եւ ծառայակիցներին, ուզում եմ ընդգծել, որ նրանք 3-ն էլ ծնվել են Լեռնային Ղարաբաղում։ Այս հանգամանքը հատուկ կարևորություն է ստանում 2023 թվականի փետրվարի 18-ին Մյունխենի անվտանգության համաժողովում Ադրբեջանի նախագահի առած մի հայտարարության ֆոնին։ Իսկ Ադրբեջանի նախագահը Մյունխենում ընդունել էր, որ գոյություն ունի միջազգային պայմանավորվածություն, համաձայն որի իրենք պետք է Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների հետ քննարկեն վերջիններիս իրավունքների եւ անվտանգության հարցը։ Ադրբեջանի նախագահը սակայն ընդգծել էր, թե այդ քննարկումները իրենք պատրաստվում են ունենալ Լեռնային Ղարաբաղում ծնված եւ ապրած մարդկանց հետ։ Մարտի 1-ին Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի կենտրոնակայանում տեղի էր ունեցել Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների առաջին հանդիպումը, եւ ահա այդ հանդիպումի 4 օր անց Ադրբեջանը ձեռնարկեց վերը նկարագրված սադրանքը, որը այլ կերպ քան ահաբեկչական ակտ դժվար է որակել։ Այդ ահաբեկչական ակտին զոհ գնացին Լեռնային Ղարաբաղում ծնված, Լեռնային Ղարաբաղում ընտանիքներ կազմած 3, 2 եւ 1 երեխաներ ունեցող 3 քաղաքացիներ։ Հարգելի ներկաներ, մարտի 5-ի ահաբեկչությամբ Ադրբեջանը մի քանի նպատակ է հետապնդում։ Առաջինը Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ հետագա բանակցությունների վիժեցումն ու նոր ռազմական սանդրանքի համար անհրաժեշտ ֆոն ստեղծելն է։ Այս առումով պիտի ընդգծեմ, որ Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախարարությունը 3 հանդես է եկել հայտարարությամբ, արտահայտելով պատրաստակամություն շարունակելու խոսակցություն Ադրբեջանի հետ, եւ սա չափազանց կարեւոր հայտարարություն է։ Կարծում եմ, անհրաժեշտ է միջազգային հուսալի մեխանիզմներ ստեղծել, որ Բաքու Ստեփանակերտ ամփոփան եւ ինստիտուցիոնալ խոսակցություն տեղի ունենա, եւ սա վերահիշատակված միջազգային պայմանավորվածության իրացման արդյունավետ երաշխիք կարող է դառնալ։ Մարտի 5-ի սադրանքի հաջորդ նպատակն էր ստեղծել կեղծ ապացույցներ, թե Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ զենք զինամթերք է տեղափոխվում։ Այս թեման Ադրբեջանի համար կարևոր է հատկապես արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի որոշումից հետո, երբ դատարանը միանշանակ եւ աներկբա մերժեց Հայաստանի նկատմամբ ժամանակավոր միջոց կիրառելու Ադրբեջանի պահանջը, որով Ադրբեջանը Հայաստանին մեղադրում էր ականապատումներ իրականացնելու մեջ։ Այդ մերժմամբ արդեն մի քանի ամիս բոլոր միջազգային հարթակներում Հայաստանի դեմ ծավալվող անհիմն մեղադրանքները ականապատումների մասին փլուզվեցին, եւ սա չափազանց կարեւոր էր։ Եվ ահա Ադրբեջանը մարտի 5-ի միջադեպը փորձ էր անում ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետությունից Լեռնային Ղարաբաղ զենք զինամթերք տեղափոխելու ապացույց, ինչը չստացվեց երկու պատճառով։ Նախ, ոստիկանության ՈՒԱԶ-ը ոչ թե գնում էր դեպի Ստեփանակերտ, այլ Ստեփանակերտից էր դուրս եկել, եւ երկրորդը Ադրբեջանի հարձակումը, եւ նաեւ ՈՒԱԶ մեքենայի հետագիծը Ստեփանակերտից միջև դեպքի վայր նկարահանվել էր Լեռնային Ղարաբաղի ներքին գործերի նախարարության տեսախցիկ նորի կողմից, ինչից ակնհայտ էր դառնում, որ ոստիկանական ավտոմեքենայում բացի փաստաթղթերից եւ տաբելային զենքերից որևէ այլ բան չի եղել։ Ադրբեջանի հաջորդ կարևոր նպատակը հետեւյալն էր. արյունոտ ահաբեկչությամբ ձևավորել նոր խոսույթներ, տեղեկատվական նորանոր հոսքեր, որոնք կծածկեն կարևորագույն մի փաստ,
Այն, որ Ադրբեջանը բաց այդ կերպով չի կատարում համաշխարհային բարձրագույն դատական ASEAN-ի արդարադատության միջազգային դատարանի որոշումը Լաչինի միջանցքը բացելու վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ պարտադիր իրավական ուժ ունեցող որոշմամբ դատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է ձեռնարկել իրեն հասու բոլոր միջոցները երաշխավորելու Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխափան տեղաշարժը։ Դատարանը շեշտել էր, որ իր որոշումը պարտադիր իրավական ուժ է առաջացնում Ադրբեջանի համար։ Եվ ահա, այս որոշումը շուրջ 15 օր չի կատարվում, եւ սա բացառապես Ադրբեջանի պատասխանատվությունն է։ Դեռ հակառակը, Ադրբեջանը գնում է նորանոր սադրանքների իրադրությունը Լեռնային Ղարաբաղում էլ ավելի սրելու համար։ Այս ամենի ընդգծումով ավելի ու ավելի հրատապ է դառնում Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք անհապաղ միջազգային փաստահավաք առաքելություն առաքելության գործողման անհրաժեշտությունը կանխելու համար Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի սանձազերծումը եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին էթնիկ զտումների ու ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի ակնհայտ նախապատրաստությունները, որոնք արտահայտվում են միջազգային դատարանների որոշումները չկատարելով, Լաչինի միջանցքը փակ պահելով, ռազմական սադրանքներ եւ ահաբեկչական գործողություններ ձեռնարկելով։ Միևնույն ժամանակ հարկ եմ համարում վերահաստատել Հայաստանի Հանրապետության տարածաշրջանում խաղաղության հասնելու ձգտումը եւ հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ առաջարկում եմ անցնել կառավարության այսօրվա նիստի օրակարգին, օրակարգի նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը, դեմ չունենք, նախագիծը հաստատված է, առաջարկում եմ այսօր հարցերը քննարկել չզեկուցվող ընթացակարգով, ովքեր են կողմ չզեկուցվող հարցերի փաթեթի, այսինքն ամբողջ օրակարգային հարցերի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։